Նիկոլ Փաշինյանն ասում է, որ չգիտի մի գյուղ, որտեղ այնպիսի պոզիտիվ փոփոխություններ չեն իրականացրել, որ շատ մեծ փոփոխություն է ստեղծվել տվյալ համայնքում։ Առնվազն մի գյուղ ձեզ նշեմ, որտեղ աննախադեպ իրողություն է ստեղծվել ձեր իշխանության օրոք, որտեղ ադրբեջանցիներն օկուպացրել են գերեզմանոցներ, որտեղ ադրբեջանցիները նստած են ջրի աղբյուրների վրա, եւ այդ գյուղը Կապանում է, Ներքին Հանդում է, վստահ եմ, որ գիտեք։ Լավ թե վատ փոխեն ա տվել։ Ապրես։ Ջուրը բերել ա։ Ասենք, որ ինչ հարցով լինել են ջուրը ամենակասը սահմանազատումը ու մենք այնքան ուրախ ենք, որ ինչ հարցով լինել ենք ջուրը ամենակալուց մեր կառավարության, մեր մարզպետարանից, մեր համայնքապետարանից մենք շատ գոհ ենք։ Ես ուրիշ ոչինչ աշխարհի համար անպայման գալիս Տեսնում։ Իրոք, պարոն վարչապետ, տիկին Գրիգորյանը ասեց Ներքին Հանդ, ես վերջերս Ներքին Հանդում էի, մարդիկ փողոց դուրս էին եկել փողոց, կարճ մնացի եւ խնդրում էին ձեզ փոխանցել, որ շնորհակալ են ամեն ինչի համար, ինչ արել եք, ինչ էս կառավարությունը։ Տանիքները նորոգվել են, տանիքները ջրի հարցը լուծվել է։